Դուք ունեք դիտարկումներ կամ ուսումնասիրություններ հասկանալու համար, թե այդ խաբերության դեպքերը սոցիալական ցանցերի առավել շատ որ հարթակներում է հանդիպում։ Ճիշտն ասած, ցանկացած հարթակում նման բաներ հնարավոր են։ Պետք է նկատի ունենալ, որ դա որոշակյորեն կապված է նաև նրանից, թե կոնկրետ հասարակությունը կամ համայնքը որ հարթակն է ավելի շատ օգտագործում։ Օրինակ, եթե մարդիկ պայմանականորեն շատ են գրանցված եւ շատ են օգտագործում Facebook-ը, ապա բնականաբար այդ հասարակության դեպքում Facebook-ով իրականացվող նման կեղծարարությունները կամ խարդախությունները ավելի արդիական խնդիր կդառնան, բայց պետք է նշել արդարության համար, որ նման խարդախություններ հնարավոր են գրեթե բոլոր հարթակներում, եթե հատկապես այնպիսի հարթակներում, որը իր իմաստով սոցիալական ցանց է կամ կապի միջոց է, եւ հնարավոր է նաեւ որպես սոցիալական էակ ֆիզիոլոգիական պահանջմունքները բավարարել, շփվել մարդկանց հետ, ծանոթանալ, ուղարկել հաղորդագրություններ, ստանալ մեկնաբանություններ եւ այլն եւ այլն, այդպիսի հարթակներում միշտ որտեղ հնարավոր է նաև վիրտուալ ես ունենալ, վիրտուալ հանդես գալ, հնարավոր են նաև այսպիսի զեղծարարություններ։ Ես երեք օրինակներ ասացի, որովհետև այդպես էր ստացվել, որ կենտրոնացել էր այդ մարտի 23-24-25-ին հենց Facebook-յան հարթակով իրականացվողները, եւ դա զարմանալի չի, մեր հասարակությունը ամենայն դեպս վիրտուալ ակտիվ հատվածը շատ ներկայացված է Facebook-ում, բայց պետք է նշել, որ գործակալություն ունենում է դեպքեր եւ ահազանգեր նաև այլ հարթակներում իրականացվող նման ոչ իրավիճակ գործողությունների մասին, օրինակ Instagram-ում կարող են խաբերության միջոցով ձեռք բերել մարդկանց հաշիվներին հասանելիություն, հետո դա օգտագործել այլ նպատակով։ Մի դրվագ ունենք, երբ որ ես պատմում էին առաջին դեպքը, որը վերաբերում էր աշխատանքի առաջարկով հետագա մեյլին եւ դրանում առկա նկարներին հասանելիություն ստանալուն, cloud-ներում առկա նկարներին հասանելիություն ստանալուն։ Այդտեղ համակցված էր, օրինակ, աշխատանքի առաջարկությունը ներկայացնում էին Facebook-ում, ըստ մեր տեղեկությունների, ինչը նկարագրել են մեզ համար, բայց հետո նկարները կարող էին հրապարակել կամ հրապարակման սպառնալիքը լիներ ուղված այլ հարթակում բացված այդին, օրինակ Telegram-ին կամ այլ հարթակին։ Հետևաբար մեծ հաշվով այստեղ պետք է շատ ես զգուշություն եմ դրսևորում, որպեսզի տպարություն չստեղծվի, որ օրինակ Facebook-ը վտանգավոր է, Facebook-ից պետք է դուրս գալ, իսկ Telegram-ը անվտանգ է, պետք է Telegram-ում ինչ ասես թույլ տալ ազատորեն։ Այդպիսի բան գոյություն չունի, ցանկացած հարթակից կարելի է օգտվել այնպես, որ դա անվտանգ լինի, եւ ցանկացած հարթակում կարելի անուշադիր լինել եւ արդյունքում հետագայում ենթարկվել միջամտության ու ցանկացած հարթակ օգտագործել ոչ անվտանգ եղանակով։ Հետևաբար կառաջարկեմ շատ չֆիքսվել հենց կոնկրետ հարթակների վրա, ցանկացած հարթակում այս կանոնները կիրառել էական են։ Իսկ շատ են նման դեպքերը, որ հենց քաղաքացիները տուժել են, այսինքն զեղծարարներին հաջողվել է հասնել իրենց նպատակին, ձեզ դիմացների գոնե շրջանում ինչ-որպեսի պատկեր կա։ Երբեմն մարդիկ նաև դիմում են այն մասին, որ այո, տենց հաջողություն եղել է, ես իրականում այսպես կպատասխանեմ հարցին։ Իրական, որ մինչև վերջ անկեղծ լինեմ ու պարզ լինի ինչի մասին է խոսքը, ապա նկատի ունեցել, որ գործակալություն, երբ քրեա իրավական բնույթի հանցագործության տարեր է հանդիպում այս դեպքերում, ինչի են գործակալությանը դիմում, որտեղ առաջին հայացքից օգտագործվում են մարդու տվյալներ կամ չարագործները այսպես թիրախում վերջում անձնական տվյալներն են, կամ էլ սկզբից են օգտագործվում ուրիշի անձնական տվյալները վերջնական ոչ իրավիճակ նպատակին հասնելու համար։ Բայց ամեն դեպքում, երբ որ գործակալությունը այստեղ տեսնում է նաև քրեայի իրավական բնույթի հատկանիշներ, ապա վերահասցեագրում է կամ համապատասխան գրությամբ դիմում է նաև ոստիկանությանը, որպեսզի նրանք իրենց իրավահասության շրջանակներում կարան միջոցներ ձեռնարկեն։ Ուզում եմ ասեմ, նկատի ունեցել, որ գործակալությունը այս հարցին առաջվում է այնքանով, որքանով որ դա վերաբերում է անձնական տվյալների ոչ իրավաչափ օգտագործմանը, մշակմանը, միջամտությանը տվյալների միջոցով կամ երբ որ դրանք արդյունք են, բայց այստեղ մենակ գործակալությունը մենակ չի, որ այս հարցերին անդրադառնում է, այդ հարցերին անդրադառնում են նաև իրավապահ մարմինները։ Այս ինչի համար ասեցի։ Գոնե ընդհանուր պատկեր ունեք, ասենք ինչ միտումներ կան։ Որտեղ սովորաբար, երբ որ լինում է խնդիր, նաև մարդկանց առաջարկում ենք դիմել իրավապահ մարմիններին, կամ եթե մենք դիմում ենք ունենում, ապա վերահասցեագրում ենք, բայց որպեսի ամբողջական ծավալը
պատկերացնել լինի։ Սովորաբար գործակալությունը դիմում են մարդիկ հաղորդումներով, երբ որ իրենք արդեն ուշադիր քաղաքացիներ են, գիտեն գործակալության տեղը, գիտեն անձնական տվյալների պաշտպանության մասին եւ մեզ հայտնում են այդ դեպքի մասին, այն պարագայում, երբ որ իրենք ինքնուրույնաբար սովորաբար զոհ չեն դառնում, որտեղ հասկանում են ինչի ինչոցը։ Բայց երբեմն նաեւ, երբ որ մենք օրինակ հայտարարություն ենք տարածում հերթական տվյալների ապօրինի օգտագործման կասկածի մասին, լինում է դեպքեր, երբ որ մեզ տարբեր մարդիկ գրում են, ասում են, որ այսպիսի բան են կարող, օրինակ ես սխալվել եմ եւ իմ քարտային տվյալները եւ քարտի հետեւի եռանիշ թիվը ուղարկել եմ ինձնից պահանջողին, իբր թե որ ինձ գումար փոխանցի, մարդիկ իդեպ իմացեք, որ քարտի հետևի եռանիշ թիվը որևէ մեկին պետք չի ընդհանրապես ուղարկել, որտեվ դա անհրաժեշտ է վճարումներ անելու համար, ոչ թե գումար ստանալու համար, ստանալու համար որևէ մեկին պետք չի տրամադրել, եւ այս դեպքում օրինակ գործակալությունը էլի խորհուրդներ տալիս է դիմել, փոխել քարտը, դիմել համապատասխան ծառայություն մատուցող բանկին եւ այդ անվտանգության միջոցները կիրառել եւ այլն եւ այլն եւ այլն։ Իսկ որպեսի ամբողջական ծավալը պատկերացնենք, բավական է ուղղակի համացանցում հանդիպել մի այդպիսի դեպքի, երբ որ օրինակի համար էլի առաջարկում են գրել անվան առաջի տառը կամ գրել ծննդյան ամիսը, եւ նայել թե մեկնաբանություններում ինչպիսի ինտենսիվությամբ են մարդիկ այդ պայմանը սկսում կատարել, եւ ցանկացած այդպիսի մարդ, ով ի սկզբանե խապնվում է այդ խայտին ու մտածում է, որ միայն իր ծննդյան ամիսը գրելով կարող է հանգարդ դառնալ մի քանի 100,000 եվրոյի կամ դոլարի կամ դրամի տեր, ապա այդ մարդիկ նաև պոտենցիալ զոհեր են, որտեղ միգուցե չարագործներին հաջողվի այդ մարդկանցից կորզել վերջում նաև այլ անձնական տվյալներ կամ բանկային տվյալներ ու տիրանալ մարդկանց միջոցներին։ Հետևաբար պատկերը ամբողջական պատկերացնելու համար կասեմ, որ գործակալությունը այնպես չէ, որ շատ-շատ են դիմում ծավալային առումով, բայց յուրաքանչյուր նման կեղծիքի տակ մեկնաբանությունների թիվը եւ այդ կեղծիքին մասնակցելու մտադրություն ունեցողների, ովքեր որ հավատում են այդ թիվը, արդեն ինստիտուցիա տալի նրա մասին, որ այստեղ խնդիր կա։ Խնդիր կա, բայց խնդիրը մտահոգի չէ արդյոք այս փուլում։ Առհասարակ անձնական տվյալների պաշտպանության ոլորտում մենք մի այսպիսի խնդիր ունենք, որը այո, կարող ենք որակել, որ խնդիրը իսկապես մտահոգի չէ։ Նայեք ինչ նկատի ունեմ։ Նախ ամեն մի այսպիսի հարթակ բաց չենք թողնում օգտագործելու համար, որպես նաև իրազեկման, հանրային իրազեկման արշավ, միջոց։ Բան նրանում է, որ անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը, երբ ընդունվեց 2015 թվականին, դրա կիրառման այս 5 տարիների ընթացքում որպես ոլորտի խնդիրներից մեկը նախանշվեց նաև հասարակության մոտ անձնական տվյալների նկատմամբ ոչ բավարար ուշադրությունը, ոչ բավարար իրազեկվածությունը այդ տվյալների կարևորության եւ դրանցով միջամտության մասին եւ գիտելիքների պակասը։ Եվ երբ համադրում ենք, ապա պետք է անկեղծորեն կարող ենք հիմա մենք այստեղ էլ է բան անել, եթե պատկերացնենք ամբողջ համայնքը իրազեկված է, ապա մեծ հաշվով ինչքան էլ փորձեն խարդախները տարբեր հնարքներ կիրառեն, միգուցե այդպես էլ չհաջողվի որևէ միջամտություն իրականացնել, եւ հակառակը, եթե համայնքը, հասարակությունը իրազեկված չէ եւ հակված է հավատալու, ապա շատ ավելի քիչ թվով խարդախության այդպիսի փորձերը կարող են հաջողության հասնել։ Հետևաբար այո, պետք է նշել, որ համացանցը մի կողմից նման խարդախությունների հնարավորություն տալիս է կապած համացանցային առանձնահատկություններով, դրանք կարող են տարաբնույթ լինել, տարբեր փաթեթավորումներ ունենալ եւ շատ լինել։ Դա մի կողմից, մյուս կողմից հասարակությունում կա տվյալների պաշտպանության նկատմամբ դեռևս ոչ ամբողջական ուշադրության ու դրանք կարևորելու մակարդակ, եւ այս երկու համգամանքները միասին այո, խնդիրը լրջացնում են։ Այն երեք օրինակները, որ դուք նշեցիք, դրանք նորություն էին, թե նախկինում էլ եք հանդիպել։ Չէ, նման մոդելով լինում է բնականաբար, նման ձևաչափով լինում է։ Մի դեպքում կարող են աշխատանք առաջարկել, մյուս դեպքում կարող են ոչ թե աշխատանք առաջարկել, այլ ուղղակի առաջարկել հենց այդ ինչ որ product, ինչ որ այլ արժեք, տեսնել թե ինչպես են ու արդիք այս դեպքում ասում են հավելված ծրագիր ներդնենք հեռախոսի մեջ, որպեսզի գումար աշխատեք, մեկ այլ դեպքում ասում են ծրագիրը ներբեռնիր հեռախոսիդ մեջ, որպեսի տեսնես ով է այցելել քո էջ։ Թե այդ պատրվակ իրականում տարբեր փաթեթավորումներով մի քիչ նման, երբեմն շատ նման, երբեմն շատ տարբեր կարող են հանդիպել, կամ հայտնի աստղի անունից երբ հանդես են գալիս, պարտադիր չէ որ միշտ օգտագործվի նույն աստղը, երբեմն փոխում են։ Դեպքեր ենք ունեցել, երբ եղել է Քիմ Քարդաշյանի անունից, հետո մի ինչ որ մի դեպքում Հենրիխ Մխիթարյանի անունից, հայ էստրադայի աստղերի ներկայացուցիչների անունից եւ այլն եւ
եւ այլն եւ այլն։ Այսպիսի երբեմն փոքր, երբեմն շատ մեծ փոփոխություններով նման հնարավորություններ լինում է։ Երբեմն լինում է, որ գաղտնաբառը ձեռք բերելու համար ասում են իբր թե Facebook-ը 2 օրից օրինակ կամ Instagram-ը մի 2 օրից կապը ակտիվանա, անհրաժեշտ է մտնել եւ հավաքել գաղտնաբառը։ Եթե մարդը ուրախadir չի լինում եւ չի նայում, որ դա իսկականում ոչ թե Facebook-ի կամ Instagram-ի էջ նայել ինչ որ լրիվ նմանակեղծ էջ է սարքած, ապա ինքնինքնական իր անձնական գաղտնաբառը տրամադրում է չարագործներին։ Երբեմն այլ միջոց կարող է կիրառել, օրինակի համար, ասեմ ոչ թե Facebook-ն է երկորից ապա ակտիվանալու, այլ ասեն իբր թե մարդը DHL-ով առաքման է ծառայությամբ ծանրոց ունի, եւ եթե ուզում է հետեւել թե ծանրոցը ուր է հասել, ապա պետք է հավաքի իր գաղտնաբառը եւ էլեկտրոնային փոստի հասցել։ Բիսի հնարքները շատ են լինում, գործակալություն ունի նման ուղեցույց, որը կոչվում է ֆիշինգի դեպքում անձնական տվյալների պաշտպանություն, ինչպես պաշտպանել անձնական տվյալների համացանցում եւ չդառնալ ֆիշինգի զոհ։ Այս ուղեցույցը եւ անձնական տվյալների պաշտպանության գործակալության Facebook-յան էջում է հրապարակված եւ արդարադրության նախարարության մոջեի մեջում գրադարան բաժնում առանձին բաժնով անձնական տվյալների պաշտպանության վերաբերյալ։ Սակայն եւ ընդտեղ բացի այս խորհուրդները, թե ինչ պետք է անել, ինչ պետք է չանել, նաեւ օրինակներ են պատկերավոր, պատկերների տեսքով նկարագրված, որտեղ նշված է, մատնացույց է արված, թե ինչու է դա այս կամ այն, ինչպես է նույնականացվել այս կամ այն հայտարարությունը որպես կեղծիկ ու ինչպես է պարզվել, որ դա իրականությանը չի համապատասխանում։ Հենց առաջարկեմ նաեւ դա նայել եւ այդպիսի մի քանի օրինակի ծանոթ լինելու դեպքում նաև հետագայում ինչ տարբեր փաթեթավորման այլ օրինակներ էլ լինեն, մարդը ավելի հեշտ կկարողանա դրանք նույնականացնել որպես խաբեություն։ Պարոն Հայրապետյան, այս օրինակները, որ նշեցիք, նաև անդրադարձակ, թե որ սոցիալական ցանցերում ինչ հնարավոր վտանգներ կարող են լինել, մենք իրավիճակը գնահատելով կարող ենք ասել, որ սովորականից շատ ակտիվ է հիմա համացանցային խարդախությունը, թե պարզապես ակտիվացել են քաղաքացիների կողմից բարձրաձայնելու, այս ձեզ դիմելու գործընթացները։ Շնորհակալություն հարցի համար։ Բնականաբար երկրորդ ձեր նշած պայմանը իր դերը ունի, որովհետև ինչքան շատ մարդ է իրազեկվում անձնական տվյալների պաշտպանության մասին, այնքան շատ են կարողանում մեզ դիմել, բայց պետք է նկատի ունենալ, որ համացանցում խարդախությունները կան, եղել են եւ լինելու են։ Եվ ըստ էության որոշ տատանումներ կարող է լինեն, բայց պնդել, որ նախորդ օրը չկար, իսկ այսօր կտրուկ ավելացել է, դա այդքան էլ ճիշտ չի լինի, որովհետև պարզապես պատերազմի ընթացքում հասկանալի էր, բայց հիմա ինչով է պայմանավորված, որ այսպես դե որովհետև անձնական տվյալների օգտագործման միջոցով միջամտությունը պարտադիր չի, որ պայմանավորված լինի միայն կոնկրետ մարդու օկտաշիվը կորցնելով։ Չէ որ իմ նշած օրինակներում նպատակը չարագործների մարդկանց ֆինանսական միջոցներին տիրանալն էր։ Եթե նայեք ինքնության գողության վերաբերյալ որևէ վերլուծություններ կամ նյութեր, անգլերենով ու ռուսերենով է շատ հասանելի, crash личности կամ identity theft, ապա կտեսնեք, որ սա շատ վաղուց կիրառվող երևույթ է, որ ուրիշ մարդու ինքնությունը գողանում են ու իր անունից փորձում են իրավունքներ ձեռք բերել, պարտականություններ նախատեսել ուրիշների համար, հուսափել պատասխանատվությունից, հասանելիություն ստանալ մարդու գույքին, այդ թվում նաև ֆինանսական միջոցներին եւ այլն։ Ուղղակի համացանցը նոր գործիք է, նոր հարթակ է, որ ուրիշ ձևով է իր առանձնատկությունից ելնելով թույլ տալիս ինքնությունը գողանալ մարդու։ Չէ, որ ես նույնպես կարող եմ ձեր ինքնությունը գողանալ ոչ թե համացանցով, այլ ֆիզիկապես, վերցնել ձեր նույնականացման քարտը, մազերս երկարացնել եւ գնալ ասել, որ ես Աննան եմ, օրինակ։ Կարող դա ինչ հաջողի ընդհանրապես, բայց փորձել կարող եմ։ Բայց համացանցը ինձ հնարավորություն է տալիս, օրինակ, իմ իսկական եւ սեռը եւ արտաքինը թաքցնելով հանդես գալ ավելի շատ ձերանից, որտեղ կվերցնեմ ձեր լուսանկարը ուղղակի ու կտեղադրեմ ձեր անունով կեղծ էջ կբացեմ, այդպես կգողանամ այդ ինքնությունը։ Համացած այսպիսի առանձնահատկություն ամեն դեպքում ունի, բայց երևույթի ինքնին որպես ինքնության գողություն կամ անձնական տվյալի ուրիշի տվյալների օգտագործմամբ այլ միջամտություն իրականացնել ինքը նորություն չէ եւ ինքը եղել է ուղղակի այսպես։ Եվ այո, հարցի երկրորդ մասի հետ կապված կարծում եմ, որ ինչքան շատ լինեն գործակալությունն ինքն էլ Facebook-յան էջ այնքանով, որքանով որ ունի, որքանով որ մոնիտորինգ է անում նաև Instagram-ը եւ այլ հարթակներ, Telegram-ում ունի առանձին էջ, Instagram-ում էջ ունի եւ այլն, որպեսզի ամեն մի հարթակի օգտագործողներից իրենց հարմար հարթակով կարողանա հաղորդումներ ստանալ։ Իհարկե ինքն էլ երբեմն հանդիպում է այդպիսի դեպքերում, որտեղ կարող
որպես օգտատեր լինես Facebook-ում կամ գործակալության աշխատակիցները նաև որպես օգտատերեր Facebook-ում կան եւ իրենք էլ ստանան այդպիսի հաղորդագրություններ։ Բայց ձեր հարցի երկրորդ մասը իրականում ճիշտ է, ինչքան շատ են քաղաքացիները իմանում գործակալության մասին, ինչքան շատ են իրազեկվում անձնական տվյալների պաշտպանության մասին, այնքան շատ ենք մենք ստանում հաղորդումներ, այո։ Շնորհակալ եմ եւ վերջին հարցը, ես վստահ եմ, որ դուք իրապապան մարմինների հետ համագործակցում եք այս հարցում, ինչ զարգացումներ կան վերջին այս դեպքերի հետ կապված, երբ որ դուք բարձրաձայնեցիք։ Դեռևս այնքան ժամանակ չի անցել, որպեսզի դրանց հետ կապված որևէ արդյունք կարողանամ ներկայացնել։ Եվ ինչ է կանոն նման դեպքում դիմում եք, ներկայացնում եք։ Այո, գործակալությունը օրենքով լիազորություն ունի, որը այսպեսին է ձևակերպումը, քրեայիրավական բնույթի խախտումների կասկածների դեպքում հաղորդում է ներկայացնում, դիմում է իրավապահ մարմիններին, եւ գործակալությունը այդպես էլ անում է, երբ որ տեսնում է, որ որևէ անձնական տվյալների հետ կապված որևէ գործողություն ենթադրում է նաեւ քրեայիրավական բնույթի առարկ, ապա դիմում է իրավապահ մարմիններին, ոստիկանությանը կոնկրետ այս դեպքում, ու այդպիսի կասկածները տարբեր կարող են լինել, կարող կապված լինի մարդու անձնական ու ընտանեկան կյանքի անձեռնմխելիությունը խախտելու հետ, երբ ապօրինաբար վերցնում են մարդու անձնական բնույթի տեղեկությունները, մուտք են գործում եւ հրապարակում են, երբեմն կարող է համակցված լինել ու կասկածներ ունենա գործակալությունը նաեւ համակարգչային տեղեկատվության նկատմամբ ոչ իրավաչափ գործողության վերաբերյալ, որը մեծ հաշվով հակերային որպեսի ավելի հեշտ լինի ու տպավորիչ լինի, հակերության մասին է խոսքը, երբ կոտրում են մարդու համակարգ էլեկտրոնային ցանցը եւ ընդդեղից ստանում են տվյալներ, կարող է այդպես համակցված լինի դրա հետ, ու այդպիսի հոդվածները տարաբնույթ կարող են լինել, կարող է խարդախության կասկած առաջանա գործակալության մոտ, եթե տվյալները օգտագործվում են այդ համապատասխան միջոցներով, ու այդ մասին գործակալությունը բնականաբար հայտնում է ոստիկանության, կամ ուղղակի կասկած դեպքը գնահատելու համար համապատասխան գրությամբ ասում է, ես կարծում եմ, որ այստեղ քրեայական բնույթի առարկա ուղարկում է ոստիկանությունն ի տնօրինություն, բնականաբար ի վերջո վարույթ իրականացնող մարմինն է որոշելու իսկապես կար հանցադեպ կամ հանցակազմ կար այս կամ այն առարկում, և եթե կար, ապա դատավարական կանոններով է իրականացվելու համապատասխան օրենսդրության հիման վրա այդ գործերի քննությունը։